Շատ ուրախ եմ։ Եկել ենք ձեզ խաղամաս, ծանոթ չնայած որ ծանոթ ենք, շատ ընկերներ ունենք, ամեն ինչ, բայց եկել ենք որ ձեզ դիսել լսեք, ինչ օրինակ, ինչ կուզեք առաջ տային այս խաղամասի համար։ Փողոց չէ, աղայա։ Լուսավորություն չկա, մութ է։ Ջրի հարց ունենք, թոշակավոր ենք, զոհվածի ընտանիք ենք, բայց դե հիմա թոշակ եմ ստանում 36,000, ջրի փողը չեմ գալ, կարող մուծեմ, եկել են ջուրը կտրել են։ Չգիտենք մեռա գալի ինչով պետք է տունը տաքացնենք։ Բնական գազ չեք քաշել։ Բանում չունեք։ Թաղամասում կա, բայց մենք չունենք։ Հա, մենք մեր սոցիալական ծրագրերի մեջ որ այդ ամեն ինչը բնակիչների մասով հատ-հատ գույքագրելու ենք, որպեսզի կարենանք մեր բնակիչների կյանքը ավելի մեր վաղաշապացերին Բայց մենք էլ հարցեր ունենք, մենք էլ ենք ուզում։ Ասեք, դուք հարցեր ասեք, որ մենք իմանանք։ Հիմա ինձ լսեք, դուք ինձ ճանաչում եք։ Ես Զվարթնոցից եմ։ Հա, հա, հա։ Զվարթնոցից ավականին ես ինչ կուզեք, լուսավորություն, ասֆալտապատում։ Բոլորի խնդիրները Ասֆալտապատում ոչինչ կա, լուսավորություն էլ ոչինչ, բայց գազ չունենք, էդի մեծ պրոբլեմ ա, քանի որ դեմը ձմեռ ա, չգիտենք ինչով տաքացնենք բնակարանը։ Իսկ դիմել եք քեչ համայնքապետարան կամ որևէ։ Լավ, հասկացա, մենք մեր սոցիալական ծրագրում մեծ տեղ ունենք, որ մեր կարողանանք մեր բնակիչներին օգնենք, աջակցենք, հա, որ կյանքը ավելի այս լուսավոր դարում, 21-րդ դարում ավելի հարմարավետ դառնա։ Պետք է ժողովուրդ ջան ակտիվ մասնակցել ընտրությունների, որպեսզի, հա, Մենք էլ մի քիչ մասնակցել, որ մենք էլ մասնակցելուց հետո, ընտրություններից հետո մենք մեզ ամեն շաբաթ տեսնելու եք դուք։ Ամեն շաբաթ գալու ենք նույն ձև։ Գալու ենք, հասկանանք, որ կետ առ կետ գնանք առաջ, էլի։ Այսօր պատահական չի, որ հենց սկսել ենք Զվարթնոց թաղամասից, որտեղ ինքը քաղաքի ծայրամաս է։ Պատահական չի, եկել ենք, որտեղ գիտենք շատ խնդիր, շատ պրոբլեմ։ Հա, բոլորին էլ ունեն, ձեզ էլ ունենք, մենք էլ ունենք Հա, խնդիրներ։ բոլորն ունեն, բայց ծայրամասային է որպես թաղամաս մի փոքր ավելի անտեսված է եղել։ Մենք հիմա ուզում ենք մեր հետագա ծրագրերը, երբ որ ընտրությունից հետո ընտրվենք, փորձելու ենք հենց անենք, որ հենց ծայրամասերից սկսենք աշխատանքները, ոչ թե միայն ամբողջ ուշադրությունը կենտրոնի վրա։ Դե լավ եղեք, Աստված բոլորիս հետ կհանդիպենք, հաջողություն։